Բարև և բարի գալուստ իմ նոր վիդեո։ Այսօր ես խաղում եմ Minecraft, դուք կրկին ու կրկին գտնվում եք David James 15-ի ալիքում։ Ինչպես տեսնում եք, ես մենակ չեմ, իմ եղբոր Արտուրի հետ եմ։ Ժողովուրդ ջան, այսօր որոշեցինք, որ ինքն էլ պետք է մտնի այդ գոյատևի, ժողովուրդ ջան։ Անպայման ժողովուրդ, անպայման այս վիդեոյի տակ անպայման հասնում եք 10 լայքի և ասում ենք 290 բաժանորդի, որպեսզի բաց չթողնեք հետագա հետաքրքիր վիդեոներին։ Դե ինչ է, Արտուր, ձեզ բան ունի ասելու, ոնց որ շատ է ուզում բան ասել ձեզ։ Հա, սաղին բարև, խնդրում եմ բաժանորդագրվեք, լայքեր դրեք, կամենտներ գրեք ու նայեք։ Ու դե սկսեցինք մենք։ Ինչպես տեսնում եք, մենք մի քիչ ուրիշ տեղ ենք սկսել վիդեոն, ինչ մենք ստե մի հատ հետևը մի հատ հանք կար, բայց այս իրականում ուրիշ հանք ա, այս փայտից մի քիչ ուրիշ հանք ա, այս հողից, այս կանաչ հողից կհասկանաք։ Կարող ես դե выживание անենք այս հանքում, կարելի է այդպեսի, տեսա եմ դու մարդիկ այս հենց հանքում են выживание անում։ Ապա նե, հենց դե չգիտեմ, արժի ստե անել, հələ բայց հետևից սարից եմ ինչ-որ բան եմ նկատել։ Հələ արի հետևիցս։ Արի էս էլ հանքն ա, արա, խեմ էսքան նենք։ Ապա էլ հետևիցս արի, ապե։ Հես հետևիցս արի, մենք էս հանքը պիտի ընտնենք հələ։ Շորթը, մենք էս հանքը մինչև վերջ չենք ուսումնասիրել, բայց այսօր կուսումնասիրենք։ Բայց այսօր կուսումնասիրենք, որովհետև նախորդ վիդեոյում ես ուղղակի մահացա մի հատ սկիլետի պատճառով, որ ինձ շատ ներվայնացրեց պրոստը։ Ու այս թուր ես չունեմ, մոռացել եմ սարքեմ։ Ապա իսկ բա կարաս թուր սարքես։ Հա, հեսա սարք։ Այ կնես չես ում, բա մի ամիտ ստացվեց, տենց էլ ստացվում է, տենց։ Օրը մի հատ հանք էլ գիտեմ, լե հետևից սարի։ Բանը, հետևը դեմ արի։ Հետը չեմ, առաջ դեմ, հետ եմ։ Ֆակելները ես հավաքում եմ, որտեղ ինձ պետք են գալու, ժողովուրդ ջան, շատ են պետք գալու, ոչ թե պետք են գալու, այ շատ-շատ են պետք գալու։ Էստեղ հանք կա։ Այդ հանքը պետք չի գնալ, որովհետև այդ իրականում համ էլ հանք չի, այդ բաց տարածքն ես նայում, էդի հանք չի։ Ու ժողովուրդ ջան, всё, եկեք էս էլ դե վերցնենք ու արդեն գնանք այն ուղիղ հələ գնա, ոչ մի բան, միայն այս սենց արի, մենք ստե ընկել ենք ուղղակի մահացել ժողովուրդ։ Ու զոմբի եմ ես այստեղ նկատում, որը մենք սպանենք իրան, այդ հարցում մենք չենք կարա վատ բան լինի, որովհետև էսի ուղղակի մեռավ ժողովուրդ, էսի էլ գոյություն չունի մեր աշխարհում, ժողովուրդ ջան, այդ ուսումնասիրելու համար մենք պետք է մի հատ ուշադիր լինենք, չընկնենք, էլի մեռնենք, ու մի հատ էս եկի քանդենք, ու всё, եկեք էս էլ քանդենք, ապա չընկար չէ՞։ Всё, հետևից սարի, արի մետ ընկի, հետո թռի այն դեմ, թռի այն դեմ։ Արա դու թռես, չեմ տեսնում, դու իմ առաջն ես։ Всё, ապե, արի ստե։ Ախ, արա, ախ, ախ, Վրաս։ Չէ, չեմ վրա։ Որս մի ամիտ խոպեցի։ Ապե, ես մա թուր սարքել, ինձ ապե, ես մա շատ է թուրը պետք։ Հեսա իշն է։ Թուր չունենամ, բա ոնց կռվեմ ես։ Մի խոսքով ժողովուրդ ջան, ստե եկանք, թուր է սարքում ինձ համար ապրես։ Ստե էլ հանք կա։ Վերջ երկու աշխատել։ Մեկ վայրկյան։ Ժողովուրդ ջան, ինձ համար ժիլեսների թուրը սարքում ինքը, ու հիմա տեսնենք, մեր թուրը սարքեց, ժողովուրդ ջան, շատ շնորհակալ եմ Արտուրից, շատ շնորհակալ եմ։ Հիմա իմ հետևից պետք է դու գաս, Արտ, որ չկորես, որովհետև ստե ամենակորելու տեղն է, ուսում ստե ինձ սկիլետ չի հանդիպի։ Ուրիշ ինչ լավ հանք ա մենք գտել ենք։ Քանդեմ։ Ապե, ես էսի կքանդեմ։ Թող ապե, դու գնա, գիտես ինչ արա։ Կամ քո մոտ լիքը ֆակել են, ասուղ կա, կարաս սարքես։ Փայտիկ ունես, փայտ ունես։ Հա։ Այն է, մենք փայտիկ սարքի, ու մի հատ ֆակել սարքի։ Ես հեսա քեզ լիքը ածուխ կտամ։ Մեկ է մոտ լիքը, լիքը, այն որ կա, մենք կորած չենք այս Minecraft-ում, բայց մի տխուր բան ասեմ ձեզ, ժողովուրդ։ Կարող է դրանից, չգիտեմ, տխրեք կամ չէ, մի խոսքով, ժողովուրդ, ասում եմ։ Մեկը ուշ թե շուտ իմանալու եք այդ դրա մասին։ Ժողովուրդ, գոյատևման երկրորդ եթերաշրջանի սերվերը էլ չկա, ժողովուրդ։ Ոչ թե սերվերը էլ չկա, ուղղակի անհետացել է, ինքը ինքնուրույն ջնջվել է, ժողովուրդ։ Ես լուրջ եմ ասում, մտել եմ, ուզեցել եմ մտնեմ այսօր վիդեո անեմ, հենց այդ վիդեո, հետո տեսա չկա այդ սերվերը ու всё, ժողովուրդ ջան, պրծավ այդ դրա վիդեոները։ Всё, ժողովուրդ։ Դավիթ, ստե մի անգամ երկու հատ հանք եմ գտնում, մի հատ է մյուս կողմը գնում։ Ժողովուրդ, ուղղակի դրան շատ էի տխրել, շատ էի ուզում ես ձեզ դրա մասին վիդեո անել, ինչպես հիշում եք, ես շուն եմ գտել ու շուն եմ բերել, ոչ թե գտել, այլ պահում էի, էլ չեմ պահում, բայց որովհետև Դե, կորավ է սերվերը։ Ստե եկա հանքա։ Всё, ու ստե ոնց չգոմ մեզ, մեր եղբայր Արտուրը մեզ օգնում է մեզ այս պահերին ու օրսիչ մեծ, մեծ հանք է, մենք ուղղակի ստե հարուստ Ну, այո։ Ամենամեծ հանքերից է երևի։ Դու ուր ընկար։ Որ Հա, տես, այդպես կորար, հա։ Այդպես կորար, բայց դու գիտես ինչ արժի անել։ Այո, մեզ հաջողվեց դե անցնել ու Իջին պրոստը։ Ապահովված է իջնելը, բայց Ժելեզա գտա։ Ժելեզը թող ես հալա դու չգիտեմ, ուզում ես դու ես քեզ էլի օրստը մի հատ էր ամել։ Հալա ես ամեն ինչ ինձանով անում։ Ինչ գտնես քեզ ես պահում։ Եղավ ես ածուկը դու ես քանդում հենց հիմա։ Ու կարող իրեն սիմվոլ արդեն երկաթ որը բայց արժի քանդ։ Ոսկի գտա։ Ասեմ երկաթ։ Ոսկի լավ եկեք քանդենք էլի ընթացքում բայց մի հատ է։ Կարա ոսկի խնդր։ Ամեն ինչ դե մի հատ։ Ամեն ինչ մի հատ էլ մենակ ես մի երթն է որ երկաթ տվեց։ Խալտուրշիկներ։ Ապե, կոմադիկը ֆակելներ ունես, թե ածուխ։ Այ ես իմ Ածուխ ունես կոմա։ Օրա, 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 օրա։ Ասի ֆոկ, ես ասի almost գտա, բայց լավ բան գտա։ Երկաթ գտա, նու երկաթը լավ է, մեզ լիքը պետք է, որովհետև մեզ հիմա դրանից շատ է պետք, որովհետև մենք դրանով ենք հիմա, սենց ասած, արա հետ տակն էլ, ես ինչ է, ռեստ ուներ, թե ես ինչ է։ Շատ չգիտեմ ինչ է, ճիշտ, որ ստե լավա եմ տեսնում, կարող է լավի մոտերքը բան լինի ու անդե մեզ հետաքրքիր բան չկա, ոնց ջոգում եմ, բայց լավ էլ մեզ հանք ա, չէ, ժողովուրդ։ Լավը տուրի չար։ Օրա, ալմազ եմ գտնում։ Այո։ Ես ժելեզան գտամ ինչի։ Ապե, այդ ալմազը ես գտա ուրախ եմ շատ։ Շատ ալմազ եմ գտել։ Ու էսի լուրջ եմ ասում, որ մի բան չի կարա։ Լավը դու սա ժելեզան պրոմարգաչ ես արել։ Այսինքն ոնց եմ այդ արել, կտրել եմ, հա։ Չէ, դու ոչ ժելեզա չկա։ Ապե ոնց եմ բան վերցնելու էս երկաթը, ասում երկաթը։ Ժելեզը գտա։ Օրա լստե։ Ժելեզը գտա։ Ապե գիտես ինչ անենք լավ։ Ժելեզա չունես։ Օրեսի շատ է։ Oh my god։ 4 հատ գտա։ Որ կարանք երկու հատ բան սարքենք։ Որ ջան, ապե դու սար էլի դուց։ Սար։ Իմ մոտ է կախած, ահա որ։ Օ, ինչ կախ։ Որ ջան արա, երկ բան ալմաս գտան, կարող էլ ալմաս գտնեմ միամիտը, եկեք ստենց մի հատ քանդենք։ Որ որ գլի դե լավի մեջ։ Ուղղակի դու շատ վատ է։ Հա։ Ես տեսա ոսկի, որը մեզ շատ է պետք, բայց չունենք ֆակել, որը հիմա ես կսարքեմ ու հիմա կտենանք էլի ժողովուրդ ջան, էս Էսքան շատ է ստե ոսկի։ Արա ավել հա էլի առաջին էս էլ ճիշտ ես։ Էս կողմից եկա։ Օրս գիտես ինչ եմ մտածում, ապեր, որ հենց հիմա ստե լիքը իզում բաներ եմ գտնելու ես ապե, լիքը պետքական իրեր, որը ես կվերցնեմ իհարկե, դրանց պետքական իրերից մեջ է գտնվում մեր էս ալմազը, որը մենք գտանք այսօր։ Օր, օր, գցում եք, գցում եք, գցում եք, գցի, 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 գցի։ Ժելեզա։ Ժելեզա, ժելեզան պետք է գա էլ ընթացքում, լիքը պետք են գալ։ Օր, բայց ալմազ, արա ալմազ, զենց բան էլ բան չէր եղել, որ հեշտությամբ գտնենք ալմազ, են էլ էս հանքում։ Ես հիշում եմ հեռախոսել։ Շոր, օր, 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 դու խփեցիր ինձ, դու ես խփեց։ Չէ։ Չգնաս թքած ես, դու մեր բրատն ես, ինչ Ես չէ խփել։ Բայց ոչինչ, ախպերս, ամենայն դեպս դու մեր բրատանն ես ու կարաս նիագիստ է, լինում ունեք, եկել է որ ինչ գտար որ, ասելիքը ոսկի եմ գտա, բայց ճիշտ ես, ոսկի չեմ սիրում, շատերը գիտեն իմ հետևորդներից, բայց Ոսկի խնձոր կասար։ Բայց չնայած քիչ չեմ սիրում։ Հիմա ես էլ եմ ինձ ուզում ինձ ասեմ, որ քիչ եմ սիրում ես ոսկի։ Ապե հետևից սար էլ չկորենք հիմա էլ իրարից։ Ապե լե հետևից սար էլի խնդրում եմ, լես ես գցենք ստեղ, ժողովուրդ ջան, ես սրանք գցենք այստեղ, ու մի հատ գիտեք, եկեք ինչ անենք, ես շատ է կախում ժորդ Minecraft-ս, բայց ժորդ էտե կդզվի, ընթացքի մեջ է էդի դզվելու, մի խոսքով ժողովուրդ ջան, ես սենց ենք անում, ու լը մտածենք, որ Ո բանը բրոնյա սարքենք։ Ալմազի։ 16 ժելեզ, ժելեզնե բրոնյա։ Ապե մոտ է 11 հատ։ Դու կարելի է մի քիչ բրոնյա սարքել։ Որ արժի, հələ հենց հիմա էդի տուր ապեր, հələ հենց հիմա էդի տուր արագացրու էդ ջիլեսան տուր հələ։ Մոտ պիտի կլավնիշի սովորական է ձևը։ Շատ լավ, արսկասի իդեալական է։ Իմ մոտ մի հատ է կա։ Տուր արա էդի արագ։ Սույտը կա։ Ուր է բայ էդի։ Հա, էտա 27 հատ, արա, դաժե մի հատ։ Արա, գիտես քանի հատ հիմա ես ունեմ։ 10 հատ պլյուս 27 հատ, այսինքն էդ ինչքան եղավ։ 37 հատ։ Աբես մեզ ընդամենը մեկին կհերիքի էդ ոնց որ։ Դաժե հələ դաժե կես մի քիչ կսար։ Ապա քե լիքը ժիլեսա գտնենք Դե անդե լավայ։ Աբես է կլինեն, էլ արի։ Մոտ կա անդե։ Ապա հիմա մեզ պետք է լգնենք այս կողմ։ Ոնց որ ես էլի կգտնեմ ինչ որ պետքական իր, ուրիշ ինչ տոնը։ Հեսա քո վերևը տես։ Օր չենք տեսել ուր չեմ ասում։ Հələ կողմ գնա ախպերս։ Հələ կողմ գնաս, պետք է սի արա քանդեմ ժողովուրդ։ Էս obsidian գտա այս անգամ։ Օբսիդիան։ Էդ լավ է թե վատ է։ Արա դե կողմ գնայ խպնված խզիկ։ Քայ չեմ էլի բռատ։ Բայց սա տայնակ չի ապեր։ Սա տայնակ չի։ Այ, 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 արա, արա, արա։ Սիրտս կայնեց, ես ասին գավ, всё, մեռա ապեր։ Վերևը տես։ Օր էլի կա ստե։ Օր ինչքան կարա ժիլես աստես հանքում։ Որը ապեր ժողովուրդ, ասում եմ ապեր, ժողովուրդ։ Իմացել եք ինչ ես բանը, ինչ հանք չեմ սիրում, այդտեղ շատ հետաքրքիր իրեր կան։ Տալիս է բանը ածուխի տեղը, շատ է տալի։ Ածուխի տեղեր, հա։ Հա, շատ է տալի։ Որ 37 հատ պլյուս 38 հատ կներեք, այսինքն 48 հատ ունենք։ Չգիտեմ ճիշտ ասած, ճիշտ եմ հաշվարկել, թե չի, ամենայն դեպս ժողովուրդ դուք կոմենտում գրեք ճիշտ հաշվարկությունը։ Դե ոնց որ ես մի հատ ժիլես է տեսա, հա։ Հա, չի ինձ տված։ Հա, Բայց ես գտա էլի։ Այդ ես կքանդեմ, որովհետև հիմա ինձ շատ է պետք ժիլե, ոչ թե ինձ, այ մեր եղբայր։ Որ շատ էս հանքում ժիլես, ստե ամեն ինչ մեզ պետք է իրա։ Ապա դու քո մոտ ոսկի ունես։ Չէ։ Լավ, ոչ, ամենայն դեպս մենք մեր մոտ ունենք էլի 6 հատ ունենք։ Շատ է, բարո, պլյուս ալմազ։ Ինչ անենք, ես հանքից դուրս։ Երկու բանա ճանապարհ կա հանքի։ Ապա սպասես գալիս եմ տե։ Մի հատը տուպիկ է։ Մի հատը տուպիկ է, պեչի տուպիկ է, թալ, ստես էս ջուրը ապեր։ Արժի էս ջրի շնորհիվ գնանք այդ տենց առաջ։ Ապես մի հատ ֆակել արժի վերցնել, ստե մի հատ լույսավորել, ժողովուրդ։ Շորտ գրեք կոմենտներում Minecraft-ը շատ է կախում, թե ոչ, ոչ, Ոչ։ ոչ, ոչ, թե ու ժիլես այլ, ինչքան ժիլես է, կաս, ինչքան ածուխ կա, ստել ապե տուպիկ։ Կանդե։ Այս շատ արա, ստե ամեն ինչ պետք է կան։ Ես դաժե ոսկի, այս տուպիկում է ոսկի է։ Ապե քանդ այդ ոսկին, եթե ունես։ Այս պետք չի։ Հա, կամ էլ չէ ոսկի խնձոր կամ սարքենք հետո։ Վեկը լավ բեր, վեկը լավ, այն կողմ գնել։ Որը չորը շատ իրեր կան, որ ինձ շատ պետք է։ Արս, որ մենք հարստացանք մի վայրկյանում։ Մի վայրկյան չեմ 5 րոպեն, բայց ինչ լավ արա, ամեն ինչ լավ գնում։ Արա ժորժ, ես էս բան չի եղել, որ լավ բաներ գտնեմ մի հատ։ Արա, մի հատ քանդեց էս բանը, բայց լավ, ես էլի հետ կդնեմ։ Դու սկսի արդեն քանդել ես ածու։ Արա, ոչինչ։ Արա, արա, սպասես, դու գնամ նույն ինչքան կուզես քանդես։ Всё, այդ անդր քանդի, ես էս կքանդեմ, ու էսի կքանդեմ, որ դու էլ հեշտությամբ քանդես, ես քեզ օգնեմ։ Всё, դու այդ մնացածը քեզ ախպեր, չունես քո մոտ շատ ածուխ։ Ես ունեմ իմ մոտ մի ստակ պլյուս 26 հատ ունեմ ախպեր։ Ուտելու բան ունես։ Ինչ։ Ուտելու բան։ Հա, ուտելու բան, ուզում ես։ Հա, մի հատ։ Սպասի, ձմերուկ 15 հատ ունեմ։ Օ, իշո մեն վախտից կան ձմերուկ դա պուճարը։ Արա, գիտես քան այդ բաներ, արա, համերը։ Ես մի կես ստակ դա պուճարը։ Ապես 6, էս 7 հատ բանը քեզ, մի 4 հատ էլ ինձ, 4 հատ սեն, 4 հատ, 4 հատ միս ինձ, 4 հատ միս ին։ 4 հատ միս ինձ, 4 հատ միս քեզ։ 8 հատ բանը քեզ կվոր։ Թող ինքը ուտի կշտանա, մեր օրը քելի մեզ հանքից դուրս գանք ապեր։ Գիտես ਕੀ եմ ասում, գնանք հիմա ուտելիք գտնելու։ Վերևով կանք բարձրանանք։ Վերև պրոսը բլոկեր ջարդենք։ Արա, հո ճիշտ արա, շատ ճիշտ ասում մեր եղբայրերը, այնպես որ արագ ընդունում ենք մենք իր առաջարկը եւ մենք ժուրտս ինչ էր։ Գալիս ես ապեր։ Հա, ես ուրիշ կողմ։ Էս ինչ մոմենտ եղավ, որ չհասկացա, ժողովուրդ, բայց լավ, օքեյ, բարձրանում ենք։ Всё, էս ինչ է։ Всё, ապես բարձրանում եմ, հիմա չգիտեմ ինչ կկատարվի հիմա, բայց ամենայն դեպս ես հիմա բարձրանում եմ, դերևնյա եմ գտնում։ Հորը, հո, չէ, հորը, ժողովուրդ, ես կզարմանամ, եթե հենց հիմա դերևնյա գտնեմ, ժողովուրդ, ես ուղղակի կզարմանամ։ Հա, բարձրանում ես դու ապեր։ Հա, քանդում է վերևի մասերը։ Всё, հիմա ամեն ինչ ապահով, մենք ստես դուրս կգանք, ժողովուրդ ջան, ու մենք շարունակենք մեր գոյատևելը Minecraft-ում, ժողովուրդ ջան, մի հատ եկեք էս էլի քանդենք, ժողովուրդ ջան, այսպես հերթականությամբ բարձրանանք, այսպես հերթականությամբ, այսպես հավեսով, всё, ժողովուրդ, մեր հեսա ժիլեզեի բանը կերտկեն կվերջանա, բայց եկեք մենք ստե բան էլ, չունես արդեն բանը վերջանում է, Ժողովուրդ ջան, մենք ստես ոնց որ դուրս ենք ալվակ։ Տեսնում։ Հեզի տեսնում ես, հա։ Всё, ժողովուրդ, մենք ստես հանգիստ դուրս ենք գալու, հեսա կտեսնենք մենք, հա, դուրս ենք գալու։ Արդեն земля է։ Всё, մենք արդեն ստես դուրս եկանք համարյա, չէ, դուրս չեկանք համարյա, բայց դուրս կգանք, դուք չմտածեք այդ բանով, մենք դուրս կգանք ստես, դուք չմտածեք։ Всё, մի հատ եկեք ստե ֆակել դնենք, որպեսզի մեզ ավելի հեշտ լինի մեզ։ Էս կարող է էլի հանք են գտել։ Չգիտեմ, օրս ոնց գիտեք ինչ հենց նոր թվա, չեմ մտածում որ հանքը կգտնենք, բայց հնարավոր է, ամեն ինչ էլ հնարավոր է։ Ես չեմ բանանա, չեմ զարմանա, եթե գտնենք ժողովուրդ ջան, մի հատ եկեք ստես դնենք, օրս գիտեք Կարող մի սարի մեջ է։ Ապա չգիտեմ, բայց հիմա ես թքած հապա ես հիմա ստես փորձում եմ բարձրանամ, ես ինչ անվերջ է այս հանքը, ժողով, ասում եմ այս հանքը։ Ես քեզ տեսնում եմ քոնիկը։ Ես է քոնիկն, ես քոնիկը չգիտեմ տենում եմ թե չէ, ու տենում եմ։ Ես քոնիկը տենում եմ, չէ ոնց որ։ Всё, ես քոնիկը չեմ տենում։ Всё, եկեք այս դժվար է բարձրանալ, արա, ոչ թե բարձ, որ գիտեք ինձ ինչ թվաց, այս ֆակել այս Մենք կարող սարի տակ ենք։ Ապա չգիտեմ, մենք ստե աչքից լռված ենք մնալու։ Կախմարա, կախմա ժողովուրդ ահավոր։ Շուրտ ահավոր կախում է մեր Minecraft-ը, բայց ոչինչ, հետո ժամանակի ընթացքում կպրծնի։ Ա, земля վեր արդեն իմ մոտ։ Այդ ո՞րն է։ Հողը, ցեխը։ Ցեխը դրան տենց են ասում, ոնց են ձևով։ Արա, իմ մոտ է, իմ մոտ է, ժողովուրդ։ Այս ինչ բարձր ես դու։ Ես քոնիկը տենում եմ հենց հիմա։ Всё, ես բարձրացա։ Արա, սպասի, գալիս եմ։ Բայց սպասի, ինձ էլ փորձի կա, չէ։ Անձև է։ Ես հələ մի րոպե, մի ձևով կանամ հենց հիմա անջատեմ էդի։ Սպասի, լե կայնի տեղդ։ Հələ մի րոպե, մեկ վայրկյան, էլի, ես մի վայրկյան, էլի, հələ մեկ վայրկյան, էլի, ես մի հատ ստե դզելու բան ունեմ։ Հələ մեկ վայրկյան, էլի, ես ոնց որ կարամ էդի վերացնեմ։ Ժողովուրդ, ոնց որ ես էդի կարամ վերացնեմ, է, դուք չգիտեք այդ ձևերը, բայց ես ձեզի հետո կցույց տամ էդի։ Ժողովուրդ ջան, մեզ պետք է ստե բարձրանալ նախ առաջին։ Ժողովուրդ, գիտեք, հենց նոր ինչ ձևա կախում ես էլ, ժողովուրդ, ներվես գնաց արդեն իսկ, որպես պրծավ իմ մոտի։ Սպասեք, ես հիմա էսի կվերացնեմ, ժողովուրդ, հիմա ես ձեզ պետք է ցույց տամ։ Ես ձեզ ներայք, ես ձեզ ցույց տամ, ժողովուրդ, հիմա սենց եք անում, հետո սենց, հիմա ես հիմա ուզում եմ փորձարկեմ, հետի տանեմ ճիշտ եմ անում, թե չէ։ Ասկի ասած, ավսո, վայ, միամիտ սենց եղավ։ Բայց ոչ, ինչ ասա կբերի մեր էս բանը, չատի բանը։ Ես պետք է Ժուգլի ես փորձեմ դուրս գա։ Ապել սպասելի, մի րոպե, ես պետք է մի հատ բան փորձարկեմ, հետո քո հարցին կպատասխանեմ, բայց հեռու չգնաս, դա դեմս կայնի, էլի, որովհետև եթե հեռու գնասիր, մենք ուղղակի կորած ենք լինելու։ Всё։ Всё։ Հիմա ես ուզում եմ էդի փորձարկեմ, տերեմ ճիշտ է, թե սխալ է։ Չգիտեմ ճիշտ եմ անում, թե չէ։ Չգիտեմ ճիշտ եմ անում, ա, չէ, մսա սխալ արեցի եմ։ Շորտ գիտեք ինչ եմ սխալ արել, սպասի, ապե դեմս կայնի։ Ծառա կոս տեսել ես։ Չէ։ Որ ծառը մեջ հապնում։ Դե որ չես տեսել, ասում եմ, դաս մնաց, որ ծառը մեջ հապնում։ Արա սխալ եմ ես ամեն ինչ արել, ժողովուրդ, շատ սխալ եմ ես արել ամեն ինչ։ Նայեք։ Նայեք, ուրեմն ես հիմա ցույց տամ ոնց եմ արել։ V, A, հեռավորությամբ, Հիմա տեսնեմ ճիշտ եմ հասկացել, թե սխալ։ Ու ճիշտ եմ հասկացել, ժողովուրդ, մեր մոտ ստացվեց։ Բրավո, սցենայ մի հատ։ Մեր մոտ ստացվեց այդ ամենը ու մենք անջատեցինք այս անձրևին, ժողովուրդ, վերջ։ Պրծանք էս անձրևից։ Ու մենք ազատվեցինք այդ հանքից ու պլյուս ունեցանք ալմաս 4 հատ։ Ուղղակի ես շատ ուրախացել եմ այս խաղի վրա։ Ուզում ես մի հատ է պլյուս ասեմ։ Մենք եւ ասենք, որ կովը կարող ծառի մեջ ապրի։ Հայտ ես էլ մոտավորապես երեկ եմ այդ վիդեոն երեկ էի, չէ, արենք։ Ու սպանեցի։ Ու շատ լավ է։ Որ եկեք ուտելիք գտնենք, արես ճիշտ է, պիտի ուտելիք գտնենք, չէ՞ մենք։ Կարող ես բիոմից դուրս։ Ասի շատ բան ունենք մենք ստե, ժողովուրդ։ Դա կարող ես բիոմից դուրս գանք վերջապես։ Ապե մենք չենք կարող ստեից դուրս գանք, մենք ոնց որ հենց ստե էլ գոյատևելու ենք, ստե փորձելու ենք, տուն սարքենք, գոյատևենք իրար հետ։ Չգիտեմ, արժի երևի վիդեոն վերջացնել, գիտեմ կարճ եղավ, կարճ տևեց, բայց մյուս վիդեոն երևի ուզեմ երկար կտևա։ Բայց երևի ես մենակով կանեմ, որովհետև իմ եղբայրը չգիտեմ չի կարա իմ հետ կանանի, չգիտեմ կկայնա թե չի, ամենայն դեպս ժողովուրդ։ Լավ դա, եկեք վերջացնենք վիդեոն, արի կողքս կայնի իմ եղբայր Արտուր։ Մի խոսքով ժողովուրդ, եկեք դե վերջացնենք իմ այսօրվա վիդեոն։ Գրեք կոմենտներում այսօրվա վիդեոն ձեզ դուր եկավ, ապա լայք է դրում եք, բաժանորդագրում եք ալիքին, հասնենք 11-ի եւ հասնենք 290 բաժանորդի։ Դե ինչ ձեզ հետ է Դավիթ Ջեյմս 15-ը եւ Արտուրը։ Դե ինչ, պակա-պակա բոլորին։